Շնորհակալություն եւ վերջին հարցը Ռիփսիմե Արաքելյան ԲԿ խմբակցին։ Խնդրեմ, Տիկին Արաքելյան։ Բարև ձեզ։ Պարոն Ներսեսյան, ձեր կենսագրությանը ծանոթացա, ես ձեզ չեմ ճանաչում եւ ձեր կենսագրությունից ես պետք է որոշակի ենթադրություններ անեի, թե մենք ում հետ գործ ունենք։ Ձեր մասին մամուլը գրեց եւ անընդհատ թմբկահարվում էր այդ տեղեկատվությունը, որ դուք ազգային ժողովի պատգամավորի օգնական եք։ Իդեպ այդ պատգամավորը, որի անունը նշվում է, ես ինքս չեմ ճանաչում որպես օրենսդիր, այսինքն բավականաչափ պասիվ պատգամավոր է իմ քայլից, որը որևէտեղ չի երևում եւ կարծես թե իր նախաձեռնություններից էլ մեկ նախաձեռնություն ուներ, որը դեռևս օրակարգ չի մտել, սա ազգային ժողովի մասով։ Ուզում եմ հասկանալ ձեր կենսագրությունում այսպես շատ հպանցիկ եւ թրուցիկ ներկայացել եք, որ այլ գործունեությունների շարքում դուք գործառույթներ եք իրականացրել ազգային ժողովի աշխատակազմում, հարկային օրենսդրական փոփոխությունների գծով խորհրդատու եք եղել եւ հանրային խորհրդի ֆինանսատնտեսական եւ բյուջետային հարցերի հանձնաժողովի անդամ եք։ Ինչն է ձեզ դրդել, որ դուք խուսափում եք առանձին կետով ներկայացնել, որ դուք տվյալ պատգամավորի օգնական եք աշխատել մինչ փոխքաղաքապետի մասով ձեզ կտրվեր առաջարկ եւ ձեր համաձայնությունը արդեն ձեռք բերվել, եւ առհասարակ ինչով կարող եք համոզել ինձ որպես ավականու անդամ, որ դուք արժանի եք լինելու Երևանի փոխքաղաքապետ եւ ազգային ժողովում կատարած ձեր աշխատանքի մասով ինչ եք արել առհասարակ։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ Տիկին Քրչյան ձեր հարցի համար։ Ինքնակենսագրականը լրացնելու ինստիտուտը իրենից ներկա ցույց է տալի, որ երբ որ դու լրացնում ես, դու նշում ես մեջը, ինչ պաշտոն ես զբաղեցրել, այ ոչ թե ում ենթակայության տակ կամ ով է եղել քո անմիջական ղեկավարը։ Դրա իսկ պատճառով ես, երբ որ գրել ենք ազգային ժողովի աշխատակազմ, ես չեմ գրել որ պատգամավորի օգնականն եմ եղել, բայց նորից եմ կրկնում, որ դա ընդհանրապես աշխատանքի հետ կապ չունի։ Ես ներկայ եմ գտնվել տնտեսական մշտական հարցերով հանձնաժողովի քննարկումներին, մասնակցել ենք օրենսդրական փոփոխությունների մասով խորհրդատվական իմ կարծիքն եմ հայտնել, այդ ոլորտում եմ ես ազգային ժողովում աշխատել, իսկ ինչու եմ այլ հատվածում նշեմ, որովհետև իմ հիմնական գործունեության հետ դա որևիցե կապ չունեցել, այսինքն ես դա արել եմ ավելի շատ իշա մեր հանրապետության, իշա այն, որ ես կարող եմ ինչ-որ մի իմ լուման, իմ գիտելիքը իմ փորձով կիսվել եւ իմ փորձի շնորհիվ որևիցե օրենսդրական փոփոխության մեջ կարողանամ ճիշտ ուղղվածություն տալ տվյալ օրենսդրության փոփոխությանը։ Շնորհակալ եմ։ Պարոն Ներսեսյան, դուք իմ հարցին իսկապես չպատասխանեցիք, որովհետեւ ես նշեցի, թե օրենսդիր գործնական շրջանակում դուք ում հետ եք աշխատել եւ այդ մարդու կողմից օրենսդրական նախաձեռնություններ եւ օրակարգում ընդգրկված նախագծեր մենք չենք հանդիպել եւ այդ պատգամավորին անկեղծորեն հանուն արդարությամբ ինքս չեմ ճանաչում այն դեպքում, երբ անընդհատ ես հետևում եմ ազգային ժողովի աշխատանքին։ Ձեր լուման ո՞րն է եղել պարլամենտում ներդրած, դա եմ ուզում իմանամ։ Ինչ նախագծերի վրա եք աշխատել օրենսդիրում, որի վստահության քվեյով նաեւ օրենսդիրում աշխատելու դրանից հետո մենք պետք է նաեւ ձեզ ողջունենք եւ իհարկե քվյարկենք, որ դուք համայնքային աշխատանքով զբաղվեք։ Շնորհակալություն։ Եթե դուք նայեք ամբողջ ինքնակենսագրականի զուտ ազգային ժողովի հատվածես, ազգային ժողովում աշխատել եմ մոտավորապես 5 ամիս, եթե չեմ սխալվում, 5 թե 6 ամիս, որի արդյունքում ունեցել ենք այս կարանտինային, այս պանդեմիայի վիճակը, որտեղ մենք չենք կարողացել ավելի արդյունավետ, ավելի ոգևորված ձևով մեր նախագծերը, որոնք մենք մշակման փուլում էին պարոն Հակոբյանի հետ, ներկայացնեինք, բայց կոնկրետ այդ ընթացքում ես ավելի շատ խորհրդատվական տեսակով եմ, խորհրդատվական ծառայությունների մասով եմ իմ լուման, եթե դա կարելի է համարել տես, ունեցել տվյալ գործունեությունում։ Շնորհակալություն, հույս ունեմ, որ այստեղ այդ պասիվությունը չեք ցուցաբերի, պարոն Ներսեսյան։ Ես ցավում եմ, դա պասիվության հետ ընդհանրապես կապ չունի, ես դեր համար սկզբից շեշտեցի, որ դա կապված էր 6 ամսվա իմ աշխատանքային հատվածից, մենակ 4-ից 5 ամիսը եղել է կարանտինային ժամանակահատվածը, որտեղ չենք կարող գնալ գործի եւ աշխատել։ Այսինքն 2 ամսում, եթե որևիցե մեկը կարող է ներ ցուցանիշներ ցույց տալ, որի արդյունքում նա կարա
Troșac să arkelov ir zerke tani vor ies ese mare les kaydele mare ies gahapartanam u et martu imamar kelini kurk. Shnorakalem deznits.